Ես Աչիկ Ավետիսյանս մարզվել եմ հուն առումյանքան ըմբշամարդ ոչը, որից հետո թողնել եմ և անցել եմ արֆայտի ֆեդերացիայի անվան տակ։ Իմ մարզիչն է Հայկ Ուկասյանը, մենամարտին պատրաստած եմ մարտական, ավելի ճիշտ կասեի հակառակորդից, որ ճիշտ ընտրություն չի կատարել 62 կիլոգրամ քաշային իմ հետ մասնակցելու այս RMFC 5-ում ապրիլի 13-ում ցիրկում մասնակցել ինձ հետ։ Ես Դերենիկ Հակոբյան եմ, մարզվում եմ կոնտակտ կարատեդոյի և քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայում Գևոր Քելեշյանի ղեկավարած խմբում։ Ներկայացնում եմ Գավառ քաղաքը։ Այս մրցաշարին պատրաստվել եմ շատ լավ։ Իմ հակառակորդն է Ավետիսյան Վաչագանը, նրան ցանկանում եմ ազնիվ մենամարտային պայքար, թողարկի լավագույնը։ Գտնվում եմ շատ լավ մարզական վիճակում, պարապում եմ շաբաթական 4 օր, 2-ից 3 ժամ տևողություն։ Ես Գարիկ Սարմյանս, պարապում եմ Արֆայթինգ Ֆեդերացիայում, ներկայացնում եմ Արֆայթինգ Ֆեդերացիան։ Մնացած քայլերի համար դա կերևա հենց այդ օրը, որտեղ մենք մրցակցենք։ Իմ մրցակցի մասին ես դեռևս ոչինչ չեմ ասում։ Իրեն մաղթում եմ հաջողություն և այդ ամենը բոլոր իր հարցերի պատասխանները և մնացած այլ հուզող հարցերը դա կտեսնենք ապրիլի 13-ին։ Ներկայացնում եմ 62 կիլոգրամ քաշը և տարիքս 19 տարեկան եմ։ Հետագա առնելիքներս այն է, որ ցանկանում եմ այս մարզաձևում խորանալ, թե որքանով ինձ կստացվի, դա չեմ կարող ասել, բայց վստահ եմ, որ կստացվի։ Պարապմունքների շաբաթը տևում է 3 օր և այժմ գտնվում եմ լավ մարզավիճակում։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Արֆայթինգ Ֆեդերացիայի նախագահ Հայկ Ուկասյանին և իմ մարզիչ Հարություն Գուլյանին և այն մարդկանց, ովքեր որ եղել են իմ կողքին, ինձ ազատացրել են, որպեսզի ես մասնակցեմ այս մրցաշարին։ Ես Ռազմիկ Ուստյանս, ապրել եմ Ախարքելակում, մարզվել եմ քիքբոքսինգ մարզաձևով և հիմա էլ մարզում եմ Արֆայթինգ Ֆեդերացիայում։ Մրցումների մասին ներկայացրել եմ հայտ և մասնակցելու եմ այս մրցումներին։ Իմ մրցակիցն է լինելու Գարիկ Սարամյանը, ես նրան վստահ եմ, որ հաղթելու եմ։ Ես Կարեն Թովմասյանն եմ, 27 տարեկան, մարզվում եմ Արֆայթինգ Ֆեդերացիայում։ Մարզումներս անց եմ կացնում Հայկ Ուկասյանի մոտ։ Գլխավոր առաջնությունը այս RMFC-ում ցանկությունս հաղթանակն է, որպեսզի մտնեմ պրոֆեսիոնալ ասպարեզ հաղթանակով։ Ցանկանում եմ միայն հաղթանակ։ Ես շատ եմ սիրում այս մարզաձևը, սիրում եմ կռվել հաղթանակած, տղամարդը տղամարդու պես, դեմ առ դեմ, որպեսզի ուժերը փորձելու համար ուղղակի ինձ հաճույք է դա պատճառում։ Ովքեր ուզում են իմ մենամարտը տեսնել, ապրիլի 13-ին Կրկեսում տեղի կունենա ժամը 18:00-ին։ Հաջողություն եմ մաղթում բոլորին։ Ես Լևոն Խուբեսերյանն եմ, զբաղվել եմ բռնցքամարտ սպորտաձևով, իսկ հիմա ուզում եմ իմ ուժերը փորձել ընդհանուր մենամարտներ սպորտաձևում, տեղի կանալով ընդհանուր մենամարտներ սպորտաձևի մրցաշարերին։ Իմ հայտն եմ ներկայացրել, որի հիման վրա փորձելով իմ ֆիզիկական տվյալները ընդունել եմ Հայկ Ուկասյանը, իմ մրցակիցն է լինելու Կարեն Թովմասյանը։ Կուլտուրային զոհ գնալով իմ մրցակցին հաջողություններ չեմ մաղթի և ինչքան հնարավոր է հասնեմ հաջողությունները։ Ես Կարապետյան Անդրանիկն եմ, մարզվում եմ Մարտական Կող Ֆեդերացիայում, իմ մարզիչն է Հարութ Կարապետյանը։ Այս մենամարտին փորձում ենք լավ մարզավիճակով հանդես գալ, փորձենք այս մենամարտից հետո դրսում են հանդես գալ, մեր Հայաստանի դրոշը բարձրացնել ուրիշ երկրներում։ Իմ մրցակիցն է Արմեն Ալոսյանը, նրան ցանկանում եմ հաղթանակներ, թե այս մենամարտում, եթե որ նա ուժեղ է, թող հաղթի, եթե ոչ, թող հաղթի ուժեղագույնը։ Շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչին Հարութ Կարապետյանին, որ ինձ մարզել է և հասել եմ ես այս աստիճանի։ Ես շնորհակալություն եմ հայտնում նաև Հայկ Ուկասյանից, որ այսպիսի մենամարտեր է կազմակերպում և լավագույնները ճանաչվում են Հայաստանի Հանրապետությունում։ Ես Ալոշյան Արմենն եմ, Խառնամարտի ազգային ֆեդերացիայից, մասնակցում եմ RMFC 5 մրցաշարին, նաև մասնակցել եմ RMFC 1, RMFC 2, 4 մրցաշարերին, գրավել եմ առաջին տեղը, մասնակցում եմ RMFC 5-ին նույնպես հաղթելու նպատակով, գտնվում եմ լավ մարզավիճակում, ինձ մարզում են Պապյան Մելքոնը, Մանվելյան Արտուրը, մեր ֆեդերացիայի նախագահն է Համլետ Ադամյանը,
Մրցաշարին տրամադրվել եմ լավ, կանեմ ամեն ինչ հաղթելու համար։ Նախ ես ողջունում եմ բոլորին, ով ես պահին ինձ լսում է, ես Վլադիմիր Սիմոնյանն եմ, ներկայացնում եմ Art Fighting ակումբը, գիտեմ, որ մենամարտել եմ Վրացի Մարզիկի հետ, բայց դե 66 կիլոգրամ քաշային կարգում ես առաջի համարն եմ, ինձ թվում է Վրացի Մարզիկը իզուր այդքան ճանապարհ կտրում գալիս, ես հաղթողն եմ ճանաչվելու այս մրցումներին, 66 կիլոգրամ քաշային կարգում լինելու եմ առաջի համարը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհով մեկ, ու ով էլ որ կասկածում է, ուզում է փորձի մենամարտի իմ հետ 66 կիլոգրամ քաշային կարգում, ես պատրաստ եմ բոլորին անխտիր սպասում եմ։ Ինչ չի հետա քրքրում, եթե ես պետք է մենամարտեմ Վրացի Մարզիկի հետ, ուզում է վրացի լինի, ուզում է իտալացի լինի, ուզում է, չգիտեմ, որ երկիրը, որ պետությունը ուզում է ներկայացնի, իմ համար միևնույնն է, ես պետք է լինեմ ամբողջ աշխարհով 66 կիլոգրամ քաշային կարգում առաջի համարը ու ձգտում եմ այդ ամեն ինչին, իհարկե իմ տրիների Մարզիչի օգնությամբ, Հայկ Ղուկասյանի օգնությամբ, որին ես խորին երախտագիտությունս եմ հայտնում եթերով եւ բոլորիդ։ Եթե ինչ-որ մեկն էլ ուզում է իր աչքերով նայի մենամարտը իմ եւ Վրացի Մարզիկի, խնդրեմ Երևանյան կրկեսում ամսի 13-ին ժամը 18-ին, նրանք շատ հրաշալի մենամարտի ականատես կլինեն, որտեղ հաղթողը լինելու Հայ Մարզիկը, այսինքն ես Սիմոնյան Վլադիմիրը։ Այս գեղեցիկ մենամարտում հաղթող է տարածվում Վլադիմիր Սիմոնյանը։ Ուրիշ մարզաձևերի մեջ ես կարող եմ չկարենամ հաղթող ճանաչվել, բայց ընդհանուր մենամարտերում 66 կիլոգրամ քաշային կարգում ես առաջի համար եմ եւ ինձ թվում է պարտությունը իմ համար չի։ Համենայն դեպս ես լավ պատրաստվել եմ ես մենամարտին ու հաղթող եմ ճանաչվելու ոչ միայն Վրացի Մարզիկի հետ, այլ ամբողջ աշխարհի մարզիկների դեմ հաղթողը ես եմ լինելու։ Յաշտա Կուլաշվիլի, я из Грузии, 23 года у меня, 66 килограмм, чемпион мира по тайбоксингу, тестующий. Я готов, буду драться. Для меня это ничего, нет проблемы. Еще знаю в моем сопернике, что он хороший боец. Смотрели его бои. Но я тоже лучший боец. Посмотрим, бой будет очень хороший, тяжелый бой будет. Спасибо хочу сказать за приглашение. Я буду делать мои коронные удары. И хочу, чтобы нокаутом выиграл. Бой будет очень тяжелый бой будет. Готов, очень готов. Я чемпион по кикбоксингу по версии ВФК. Неоднократный чемпион международных турниров. Выступал в Баку. Победитель восьмерки K1 в Баку. Месяц назад победил их. У них тоже хорошие бойцы. Но я лучше оказался с этим бойцом. Буду делать нокаут моего соперника. Обязательно. Это хочу. И подниму моего флага вверх. Ну, если вы не верите в этом, ну, вы можете прийти и сами посмотрите моего нокаута. Очень хороший бой получится. Обещаю вам. Все. Ես Սարգիս Ստեփանյան եմ, ծնվել եմ Վանաձոր քաղաքում։ Զբաղվել եմ ազատ ոճին բշամարտով եւ բռնցքամարտով։ Հիմա բնակվում եմ Երևան քաղաքում, զբաղվում եմ մարտ առանց կանոնների սպորտաձևով, ներկայացնում եմ Art Fighting Federation։ Շնորհակալություն եմ հայտնում Հայկ Ղուկասյանին, որ իր շնորհիվ գտնվում եմ լավ մարզավիճակում, հակառակորդից մաղթում եմ հաջողություն կյանքում, բայց ոչ իմ հետ մենամարտելիս։ Այսքան ավելացնելու ոչինչ չունեմ, ինքներդ կդիտեք մենամարտը եւ կհամոզվեք։ Ես Աշոտ Չայանյանն եմ, 28 տարեկան եմ, ներկայացնում եմ Art Fighting Federation։ Իմ հիմնական մարզաձևը սպորտային հմշամարտն է։ Այսօրվա մենամարտում ես ձգտել եմ հաղթել, պատրաստված եմ նորմալ, գտնվում եմ լավ մարզավիճակում, հակառակորդին էլ ինձ էլ կցանկանամ առանց վնասվածքի մենամարտ և թող հաղթի ուժեղագույնը մեզանից։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում
իմ ամշամարտի մարզիչներից, Arm Fighting Federation-ից եւ բոլոր այն մարդկանցից, որոնց համար անտարբեր չի եղել իմ մարզումները։ Ես Կարլեն Զաքարյանս Arm Fighting Federation-ի մարզիկ եմ եւ նաեւ հանդիսանում եմ Arm Fighting Federation-ի մարզիչ։ Իմ հակառակորդը ներկայացնում է Ռուսաստանի Դաշնությունը։ Գիտեմ, որ հակառակորդը սալվացային մարզաձևի մարզիկ է եւ կփորձեմ մարտը տեղափոխել գետնի վրա, որտեղ կօգտագործեմ խեղտող, կոտրող եւ ջարդող հնարքներ, որպիսի առավելություն ունենամ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆեդերացիայի նախագահից Հայկ Ղուկասյանից, որ այսպիսի մեծ մրցաշար է կազմակերպել եւ մեր նման մարզիկներին հնարավորություն է ընձեռնել մասնակցել այսպիսի մեծ մրցաշարներին։ Ես Հակյան Ռուստամ Վանիկովիչ, прилетел с России, хочу участвовать в RMFC 5-го турнира. 84 килограмма, нахожусь в нормальном состоянии и все сделаю, чтобы выиграть. Я занимался боем без правил и хочу пожелать своего противника, если сможет, пусть победит. Ես Դավիթ Խաչատրյանն եմ, ներկայացնում Arm Fighting Federation։ 77 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանում առաջի համարն եմ։ Հիմա ես մարզական հավաքների մեջ եմ։ Օրեկան 2 անգամ 2 ժամով պարապմունք եմ անցկացնում հավաքականի մարզիչի հետ։ Գիտեմ, որ իմ հակառակորդը վրացի է։ Ամեն դեպքում պատրաստված եմ շատ լավ, տրամադրված եմ հաղթանակին։ Պիտի հաղթեմ։ Անկախ նրանից, որ երկրից կլինի, որ քաղաքից կլինի իմ հակառակորդը, ես պատրաստ եմ ժամանակից շուտ վերջացնել իմ մենամարտը։ Приветствую всех. Большое спасибо, что меня здесь пригласили. Я из Грузии. Меня зовут Леван Чайч Милашвили. Я чемпион мира по ориентал, по тайбоксу. В 2005 выиграл в Украине по кикбоксу. В Армении убил в 2005. Здесь выиграл международный турнир. Два боя выиграл. Нокаута. Я знаю, что мой соперник боец. Но для меня это ничего не значит. Потому что я знаю, что я его выиграю обязательно. Нокаутом обязательно. Я вам обещаю, что будет очень хороший и интересный бой. Я должен сделать нокаут обязательно. Я это сделаю. Для меня ничего не значит, что он первый номер, он чемпион. Вообще ничего не значит для меня. Я знаю, что я первый номер в Грузии. И у меня очень много боев. И ничего не значит это. Ну и вот титули вообще ничего не значит. Я выиграю обязательно, я вам обещаю. В 2005 я был в Армению, здесь выиграл международный турнир. Еще в Украине был, там выиграл чемпионат мира по кикбоксу. Был в Узбекистане, там тоже выиграл чемпионат мира по тайбоксу. Был в Италию, там выиграл два профессиональных боя. Ну, меня все знают, все, кто тренируется по тайбоксу, все меня знают. Еще профессиональный бой, Турцию выиграл, в Баку 3 раза выступал и там выиграл 3 раза. И я это сделаю в цирке тоже здесь, в Армении. Меня все смотрят и все знают, что я лучше. Ես Նվեր Մեսրոպյանն եմ, 24 տարեկան, ներկայացնում եմ Arm Fighting Federation, մինչև 93 կիլոգրամ քաշային կարգում. Արդեն 14 տարի է մարզվում եմ ջուջիցու մարզաձևով եւ պատրաստ եմ պայքարել հաղթանակի համար։ Եվ ես չեմ թերագնահատում իմ հակառակորդներին, բայց դրա հետ մեկտեղ չեմ էլ մտածում պարտվելու մասին եւ միշտ պատրաստ եմ ու պայքարում եմ հաղթելու համար։ Ես Իգոր Արաքելյանն եմ, զբաղվել եմ տեկվանդո մարզաձևով փոքր ասակից, այնուհետև զբաղվել եմ բռնցքամարտով, ցանկացա մասնակցել, վստահ եմ, որ հաղթելու եմ։ Հակառակորդիս մաղթում եմ հաջողություններ, թող հաղթի ուժեղագույնը։ Իմ մրցակիցն է Մեսրոպյան Նվերը, դեյակ եմ, որ նա տիրապետն է ջուջիցու մարզաձևին, եւ վստահ եմ, որ ես նոկաուտ եմ ենթարկելու նրան։ Մենամարտը ավարտելու եմ նոկաուտով։ Ես Ռոման Միրզյանն եմ,
Տարիքս 26 տարեկան։ Մարզում եմ ջուջիցու մարզաձևով։ Այժմ պարապում եմ կոնը մարզասրահում։ Իմ մարզիչն է Գագիկ Տոնոյանը, Հայաստանի Հանրապետության բազմակի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն։ Այժմ ներկայացնում եմ Arm Fighting Federation-ն։ Մարզում եմ Հայ Գուկասյանի մոտ։ Մի շարք մրցաշարեր եմ մասնակցել եւ ճանաչվել հաղթող Հայաստանում, ԱՊՀ երկրներում։ Ամսու 13-ին մարտական տրամադրված եմ։ Մի շարք երկրպագուների բանակ ունեմ, բոլորը մասնակցելու են իմենամարտերին, բոլորը գալու են ոգևորելու են ինձ, որպեսի ոգևորված կմնեմ։ Հույսով եմ, որ լավ պետք անցնի, որովհետև մարտական տրամադրված եմ, պարապմունքներից նորմալ մասնակցում եմ, ֆիզիկական տվյալներս շատ լավ են, գոհ եմ ես ինձանից, իմ պարապմունքներից։ Ողջույն բոլորին, ես Բողոս Շահգարդյանն եմ, Կոտայքի մարզի Ալափարս գյուղի բնակիչ։ Ինքս մասնագիտությամբ մարզիչ եմ, ինքս մասնակցելու եմ մենամարտերին, մասնակցել եմ 90 թվականներից մինչև 95 թվականները մենամարտերի Հայաստանի Հանրապետությունում, եղել եմ հաղթող, եղել եմ պարտվող եւ դրա համար ինք չեմ ընդունում այն մարզիկին, ով պարտվում է եւ համարում է պարտված, պարտվում են նաեւ պրոֆեսիոնալները։ Ես ինքս 40 տարեկան եմ, նոր Հայաստանի Հանրապետությունում նախաձեռնված նոր պրոֆեսիոնալ հիմքերի տակ շարունակում եմ նորից մարտերը իրականացնելու իմ հնարավորության չափով եւ շարունակելու եմ մինչեւ վերջ։ Ներկայանում եմ պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ում Հայկ Ղուկասյանի մարզումների հովանավորության ներքո։ Եվ ինչ այդ ուզում եմ իմ շնորհակալությունս հայտնել Հայաստանի Հանրապետությունում նախաձեռնող նման նախաձեռնություն տվող Հայկ Ղուկասյանին, հովանավորողներին, ներկայացուցիչներին, թող հաղթի լավագույնը։